Անչախալյան, դուք Ռուսաստանի դեսպանատան դիմաց եք, ինչ պահանջով, ինչ դիմում եք պատրաստվում փոխանցել Ռուսաստանի դեսպանատան տանը։ Ուրեմն մենք երեք հայտարարեցինք, հայկական արժեքներ պաշտպանական հասարակական նախաձեռնությունը հայտարարեց։ Այսօր հրատապ հավաք կառավարության առջև մեկ պահանջով անհապաղ, որպեսզի Հայաստանի Հանրապետության իշխանությունը նախաձեռնեն անհապաղ զորավարություններ Ռուսաստանի Դաշնության և Իրանի Իսլամական Հանրապետության հետ համատեղ զորավարություններ և տարածքներ նշել ենք, այսինքն պատահական չէ, ոչ թե Շիրակում, ոչ թե Լոռու մարզում, այլ կոնկրետ Ջերմուկում։ Մենք հստակ ներգծում ենք, որ ադրբեջանական թուրքական տանդեմը պատրաստվում է ագրեսիայի, հետագան ագրեսիայի։ Եվ վերջին օրերին արդեն գաղտնիքը չէ, իրենք հարաբարական չեն ընդհակցնում, մեծ կուտակումներ կան հենց այդ հատվածներում, ուրեմն հարվածներից մեկը Ջերմուկն է, ուղղությունը, մյուսը Սոտկը, հիմնական թիրախայինը պետք է լինի Ջերմուկով միանալ Նախիջևանը, իրենց ծառայությունը, իրենց Պարոն Չախալյան, մենք այս վերջին օրերին տեսնում ենք հակառուսական ընդգծված քայլեր, հա, Ուկրաինայում այդ Սաննա Հակոբյանի կողմից, հայ-ամերիկյան զորավարժություններ, այս համատեքստում որքանով է իրատեսական համարում, որ կառավարությունը ընդառաջ կգնա այս պահանջին։ Գիտեք ինչ, տեսակ, մենք այսօր շատ չենք ցավոք, շատ չենք, որ 28-ին, անշուշտ իշխանությունները հենց այնպես չեն գնա այս քայլին, որովհետև իրենց տրամաբանությանը հակառակ են, ինչ մենք ասում ենք, հա, մենք տեսնում ենք իրենք հակառակ տրամաբանությամբ են գործում, երեք ինֆորմացիա տարածվեց, որ այն ժամանակ, երբ որ Ադրբեջանը զորք է կուտակում, մենք այստեղ միակ ռազմական օդանավակայանի թռիչքուղին ենք քանդել և արդեն ռազմական օդանավեր չենք կարողանալու ընդունել, այսինքն պատերազմի ժամանակ, եթե մենք միջև այզը, դեք գիտեք, ցամաքային ճանապարհը փակ է, Հայաստանը չի դուր տալիս, որպեսզի ռուսական զենքը հասնի Հայաստան, մեկ ճանապարհ ունեինք, դա ռազմական օդանավակայանները Ռեպուլի, հիմա մենք արդեն ինֆորմացիա ունենք հստակ, երեք էլ արդեն մամուլում եղավ, որ այդ թռիչքուղին էլ քանդել են, և այս պարագայում հարցը Որքանով է իրատեսական, որ ենք պահանջին ընդառաջ կգնան։ Այսինքն այսպես, որ կարծենք, որ հենց այնպես իրենք կընդառաջեն, սուտ կլինի, մենք էլ հաստատ այդքան միամիտներից չենք, բայց մենք այստեղ երկու հարց ենք լուծում, Նախ իրենց հնարավորություն ենք տալիս ուղղվելու ճիշտ որոշում անելու, երկրորդը մեր ժողովրդին, հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, մասնավորապես այն ծնողներին, ովքեր որ զինվորական ունեն, զինծառայող ունեն, սամանին, Ջերմուկում կանգնած, Սոտկում կանգնած, իրենց հնարավորություն ենք տալիս, ուղղություն ենք ցույց տալիս, թե ինչ ուղղությամբ կարող ենք մենք փրկել մեր հայրենիքը, մեր հայրենիքի հատվածները և իրենց երեխաների կյանքը, ինչ ուղղությամբ։ Եվ եթե ծնողները հասկանան, եթե այս պահանջը լինի համահայկական կամ լավ գոնե համահայաստանյան, հա, այո, իշխանությունները գնալու են զիջումների և իշխանությունները ստիպված են լինելու այս զորավարությունը կազմակերպել։ Նրա համար օգտվելով առիթից կոչ եմ անում բոլորին, ովքեր զինծառայող ունեն այսօր, անպայման անտարբեր մի եղեք, այսօրվա ձեր անտարբերությունը վաղը կարող է թանկ արժենա հենց ձեր համար, մեր բոլորի համար, ես տարբերություն չեմ դնում, բայց կարող է շատ թանկ արժենա, դրա համար այս գիտակցությունից ելնելով կոչ եմ անում հստակ պահանջ ձևավորել, միանալ մեր պահանջին, մենք ուրեմն հաջորդ հինգշաբթի կառավարության նիստին նորից հավաքվելու ենք կառավարության մոտ, հավաքվել, մեզ մենակ չթողնել և հետո ձերքերը գլխներին չդալ։ Դուք գիտեք, հիշում եք, պատերազմից առաջ կամքը շատ էր բարձրացնում, ցավոք շատ տեղերում կամքին մենակ թողեցին և հետո մենք տեսանք ինչ տեղ ունեցավ և հետո շատերը իրենց գլխներին էին տալիս, թե ինչի էսպես եղավ։ Հիմա նույն հնարավորությունը ոնց որ կա, հիմա կա, հավատացեք, ասված ոչ անել, շատ ավելի մեզ կոտորացնել, եթե հիմա մենք չստափվենք, հիմա մենք տեղ չկանգնենք մեր պահանջատիրությանը, այս պահին մեկն է հայ, ռուս, իրանական զորավարություններ հենց Ջերմուկի տարածքում, եթե հնարավորություն կա նաև Գեղարքունիքում, երկու տեղ։
երկու տեղ, օրինակ եթե ես լինեի իշխանության մաս, ես կարողանայի որոշում ընդունողների մեջ մաս կազմել, խոսք ասել, ես երկու տեղ կանեի, ոչ թե մի տեղ կանեի, երկու տեղ կանեի, եւ Սևանի ավազանում կանեի զորավարություն եւ Ջերմուղում կանեի զորավարություն։ Հասկանա, հիմա մենք ուրեմն նամակը ծրարը անենք։ Ուզում եմ հիշեցնել, որ այստեղից էլ գնալու ենք մենք Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատուն եւ նամակ ունենք նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահին։ Իսկ հիմա մենք նամակը հանձնում ենք Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինի համար։ Մենք լիահույս ենք, որ մեր դաշնակիցները, ռազմավարական դաշնակիցները Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդին մենակ չեն թողնի, անկախ նրանից, թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս պահին ինչ դժգոհություն ունեն։ Մենք գիտենք, որ ցանկացած իշխանություն դա ժամանակավոր է, գալացող, գնացող, բայց Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը եւ մեր բարեկամությունը նույն իրանցիների հետ, նույն Ռուսաստանի դաշնակցության ռուս ժողովրդի հետ, դա դարերից եկել է եւ վստահ եմ դարեր է գնալու։ Ես վստահ եմ, որ մեզ այս օրացական պահին մենակ չեն թողնի։